Այսօր ես մրցելու եմ Հայաստանի ամենաուժեղ երեխայի հետ, որը 19 անգամ դարձել է Գինեսի ռեկորդակիչ։ Դավիթը պատմության մեջ միակ մարդն է, ով ատամների օգնությամբ կարողացել է քաշել մեքենաների շարասյուն։ Այսօր մենք նրա հետ մրցելու ենք 3 տարբեր չելենջերում, որը բացառապես կապված է ուժի հետ։ Ուրեմն, սկսում ենք ուժայինից։ Մենք այստեղ ունենք, ինչպես տեսնում եք, բոքսի չափիչներից։ Սրա օգնությամբ մենք անելու ենք հենց հիմա չափենք մեր ուժը ու հասկանանք, թե ով է ավելի ուժեղ, 22 տարեկան երիտասարդը, թե 10 տարեկան ռեկորդակիր 19 անգամյա, ով որ կծալի Արսենին, կշպրտի են կողմ, ու վсё, Արսենն է կամաչի կգնա։ Ամեն մեկս ունենք 3 փորձ։ Հաշվում է ամենաբարձր թիվը։ Քո ամենաբարձր թիվը ու իմ ամենաբարձր թիվը։ Ով որ ավելի ուժեղ խփեց, դե ինքն էլ կրում է առաջին ռաունդում։ Էս ինչ վստահ հայացք ունի, իմ դեմքը ու իրա։ Ո՞վ է սկսում, դավայ, չինգո։ Դու սկսի, գնաց։ Հիմա երդում եմ, ես դաժե չգիտեմ ոնց են անում, որ շատ ուժեղ են խփում, այս իրա ձևը, բայց հեսա կֆիքսենք։ Առաջին ուդարը տա։ Էսի պրոպուսկ գնաց ոնց որ, ոնց, էսի պրոպուսկ գնաց, էսի արա չէ լավ է, հե լավ։ Չէ, էսի պրոպուսկ գնաց, երկու փորձը ունի։ Գոնե երկու փորձը պրոպուսկ է թա, որ այն մեկով գոնե կանանք հավասարվենք։ Դավայ։ Պատրաստ ենք։ Օй, արա, էսի զենեկա վրա։ Էսի գնաց, էսի գնաց։ 751, Դավո ջան, արա, 751, արա։ Ուրեմն եկել է Դավոյի վերջին հարվածի ժամանակը։ Ինքը խփում է, արդեն իր ամենաբարձր թիվը ֆիքսում ենք ու արդեն հարվածում եմ ես։ Եթե առաջին չելենջով միանգամից կռվեմ, էդի մի քիչ խայտառակություն կլինի, բայց դենց կփորձենք անենք, որ տենց չլինի։ Չէ՞ Դավո ջան, դու համաձայն ես, չէ՞ որ ես կրեմ։ Այո։ Պատրաստ։ Իշապ։ Ամենավերջինն է։ Ուշադրություն ես դարձնում ու մխում ես։ Անցած ինչքան է հիշում ես։ 751։ Չէ, անցած ինչ անցավ։ Երկրորդ հարվածը ամենահզոր հարվածն էր։ Մի հատ խնդրում եմ, դուք փորձեք 10 տարեկան հասակում 751 խփեք, ես կասեմ ձեզ հալալա։ Եկել է ուժեղի հարվածի հերթը, 751 ոնց որ էս փոքր կողմն է արել, հիմա տենանք էս ուժեղ հարվածները ինչ է անում։ Հիշեցնեմ, որ ես մի անգամ տանձիկին խփելուց ճկուտս գցեցի դուրս։ Ախ, արա, 20, ասեք չասում եմ պակաս Դավո։ Ձեռս ցաված արա։ Խնդրանք, բոլորդ վստահ եմ, որ այս սենց մի սարքին հարվածել եք։ Կոմենտարում մի հատ գրեք ձեր թիվը, ինչքան եք խփել, հա՞։ Ու կողքը գրեք ձեր տարիքը։ Էդ էլ է կարևոր պայման։ Բաժանորդագրվեք, որ Արսենը ուժեղ խփի։ Օ, հենց հիմա կարմիր կոճակի վրա սեղմում ենք, համ վիդեոները բաց չենք թողում, համ էլ Արսեն ուժ է գալի։ Արա խի չի ելնում ախպեր, էս սարքը վրաս։ Ուրեմն եկել է վերջին հարվածի հերթը։ Վերջին ուդարը սա ախպեր։ Արա ոնց են խփում մնացածը սենց։ Էսի լայքը գնաց ու խփում եմ։ Էսի вообще չի ելնի։ Առաջին ռաունդը համարում ենք ավարտված Դավոյի հաղթանակով, հայեր, չենք խառնում, էլի։ Հələ ամենավերջում մենք ավտո ենք քաշելու, տենանք ով ավելի լավ ավտո քաշում պատկերացնում եք։ Եթե տանձիկի դեմ չկարացանք, չենք է կարանա։ Всё, անցնում ենք հաջորդ երկրորդ առաջադրանքին։ Դե ինչ, եկել է երկրորդ չելենջի ժամանակ։ Ամեն մեկս ունենք ստեղ 1.5 կիլոգրամանոց գանտելներ։ Այդ թեթև է, հա, իհարկե թեթև է, բայց կա այստեղ բարդություն։ Կհաղթի այն անձնավորությունը, ով ավելի շատ գանտելով սենց անի։ Էս քեզ թվում է հեշտ է, չէ՞։ Այո։ Այո։ Ինչ չէ, բարդությունը կայանում է նրանում, որ մկանները, նու, մի 400-ից հետո սկսում է չաշխատել, եթե իհարկե մինչև 400 հասնում ես։ Ինչի, որովհետև նույն շարժումը կատարում ես, ոչ մի դիրք չես փոխում, ոչ մի ձև չես փոխում ձեռքիդ։ Ամեն ինչ ավարտվում է քո համար շատ դաժանորեն։ Ոնց որ այն հարվածից հետո մինչև հիմա ձեռս ցավում է, էս էլ կհամարվի դաբիտս, էլի։ Դաբիս համար ոտը ինչի, հեսա գնում ենք ավտոն քաշի։ Այ ախպեր, դուք ով եք вообще։ Մենք վերցնում ենք 1.5 կիլոգրամ, նայեք, չենք խաբում, հələ տենամ, հա, չէ, չենք խաբում։ Սենց դիրքը կանգնում ես ու անում ենք։ Հավասար ենք անում, որ հաշիվը չխառնվի։ Խոսքը ես 10 հատ ճան եմ, դու 100 հատ խփած լինես, դա արդար չի, էլի։ Իմ ջոգելով մի 2 ժամ ստեղ ենք, բայց գնաց։ 3, 2, 1, 1, 2, 1, 2։ Այսենց։ Ու վсё։ Ա, չէ, հորս արև չեմ կարա, ես 400 հատ անեմ, վատ եք։ Քանիսն է ռեկորդը, որ գիտես։ Չէ։ Նու, ինձ թվում է մի 2000 հատ է։ Երդվում եմ, ձեռը սկսավ թմրելը։ Ձեռդ աշխատում է հիմա նորմալ։ Հա։ Պետք է չի։ Չէ։ Սենց մի քանի հատ անեմ, ես երակս կելնի կտրակի։ Տենում ես երակս։ Տենում ես, չէ, երակս։ Լավ, դու սենց երակ ունես։ Չէ։ Բա, ապեր, բա։ Ձեռս արդեն սկսում է հոգնել։ Հա, թմրում է, չէ՞։ Ասամ որ ոնց որ ըստեից Արոնը չի իջնի ներքև։ Հա։ Արա Արարատը գլար է։ Արա չեմ կարող, ախպեր։ Քիչ-քիչ բռնվում է ուղեղ։ Բռնվում է։ Հա, քիչ-քիչ։ Իմն էլ, իմ արդեն բռնվել է։ Արա չեմ ուզում գցեմ է ձեռիցս, բայց էլ չեմ է կարում։ 200 հատ արել ենք, էդ ինքը, բա ես։ 150։ Դա համաձայն ես գցեմ, բայց դու կհամարվես հաղթող, եթե 100 հատ անես։ Համաձայն չեմ։ Լավ։ Տավ չոթք է սախ, նորմալ է։ Իմ մոտ նորմալ է, դու մտածի։ Արա ես չունեմ մտածելու։ Մեկ, երկու, երեք, չորս։ Ախ, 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 ախ։ Հենտա ոնց ես։ Լավ։ Լավ, կարող ես անես։ Հա։ Դու ուժեղ ես, չէ՞։ Հա։ Ախ, էսա կմեռնեմ։ Քանի հատն ես խփե ուժը։ Մի 400։ 400 հատ է։ Հա։ Ախ։ Ես հանձնվում, հա։ Հանձնվում եմ, գերես ոչ։ Ես գիտես ինչքան վաղ հանձնված եմ, այն 200-ից հետո հանձնված եմ ես։ Դու չէ՞ ջոկ, որ ես գանտելը դրել եմ։ Չէ։ Նայեք ինչ այլ է, նայեք ինչ այլ է, նայեք ինչ այլ է, երդվում եմ։ Դա ծափ տվեք էլի այս տղուն ախպեր։ Անկեղծ, 10 տարեկանում ես անկեղծ ասում եմ, գիտեի, ինչ, ինչա YouTube-ը, բայց դաժե չգիտեի օգտվել։ Նայում էի ու վсё, հա մեկ էլ լողանալ գիտեի։ Ու ես ընդ հիմա այս ամեն ինչից հետո չեմ կարող պատկերացնել, թե ինչա լինելու մեքենա քաշելուց հետո։ Առավել ևս, երբ որ ինքը կարող է քաշի երկու հատ ֆուռ իրար կպցրած, ես կարող եմ քաշեմ սամակատ, խոսքի, սքեյթը կկարանամ։ Հեծանի։ Հեծանի։ Ամեն ինչը կկանանք, այ ախպեր, ավտոն ինչա չկանանք։ Գնացինք։ Գնացինք։ Դավայ, մխի։ 2-0 արա, 2-0։ Ուրեմն ընկերներ, եկել է երրորդ առաջադրանքի ժամանակը։ Դավ, դու պատրաստ ես։ Այո։ Դավոն այսօր եկել էր այս պայի համար, չէ՞։ Այո։ Ավտոների գազան, այս։ Ես անկեղծ կյանքում եթե մեքենա քաշել եմ, քաշել եմ, այ չեմ քաշել, բրթել եմ։ Հետևը կանգնել եմ, սենց եմ արել, մեքենան ինքը իրան գնացել է։ Քաշել ենք դիմացից, այ այս սարքի միջոցով, սենց նայեք, սարք կա, դա հələ մի հատ բացատրի, այս վերևին ինչի համար է։ Այս վերևինը ատամների համար է, իսկ այսի բռնելու ձեռքի։ Դու քաշել ես ատամներով։ Այո։ Գիտենք, այ ախպերում ես ասում գնացի։ Ով կհաղթի այս կարևոր պայքարում։ Գրի կոմենտներում հենց հիմա, ինչ շատ հետաքրքիր է, որովհետև նայեք, մեր տարիքը տարբերվում է, մեր քաշը տարբերվում է, մեր ուժը դե բնականաբար տարբերվում է։ Մեզանից 50 մետր հեռավորության վրա դրված է չիպսոնի պաչկանը, որը հանդիսանում է մեր ֆինիշը։ Այսինքն հենց մեքենան հասնում է չիպսոնի պաչկաներին, ինչա լինում։ Հաղթում է։ Հաղթում ես, այո։ Կրում է ինքը ասում է հերթականությունը, օքեյ։ Մեկից ենք խաղում։ Հաստատ։ Всё, պատրաստ։ Ջուկ։ Ես քաշեմ թե դու, լավ, քո սրտով լինի։ Ես։ Դու քաշես առաջինը։ Մի ձեռքով։ Այո։ Պայմանավորված։ Ուրեմն դուք ժամանակը տեսնում եք, դուք Դավիթին տեսնում եք, Դավ, պատրաստ ես։ Հենց մի հատ գլխով անում ես, ժամանակը սկսում է։ Պատրաստ, 3, 2, 1, ժամանակը գնաց հայր։ Որը գնաց, երդվում եմ, հայր, եթե ավտոն շարժում է, այդ մի բան նշանակում է։ Եթե հայր ավտոն շարժում է, այդ նշանակում է, որ գնաց արա։ Արա ավտոս, ավտոս, սպիդոմետրը ինչքան է։ Օրա սպիդոմետրը չի բարձրանում, արա, դուք գիտեք, որ ավտոն եթե քաշում է, սպիդոմետրը չի մեծանում։ Արա, ես ոնց է գնում հայր։ Արա, ես կանալու եմ այս ավտոն տեղից քաշեմ вообще։ Давай, Դավ, Դավ, давай, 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 3, 2, 1, ստոպ։ Մի վայրկյան կայնացնեմ ավտոն։ 41 վայրկյան քո ժամանակա։ Լավա թե չէ։ Լավա։ Իսկ հիմա քո կարծիքը, եթե դու արել ես 41 վայրկյանում, ես ինչքան վաղ կանեմ։ 50։ 50 վայրկյանում։ Օ, լավ էլ կարծիք ունի իմ մասին, ինչ վատա, լավ էլ կարծիք ունի։ Մեքենան քաշում ենք հետ ու գալիս է իմ հերթը։ Այդ հուշում տա էլ, ինչ անեմ։ Ուժեղ կքաշես։ Ուժեղ քաշեմ, բայց միանգամից դեմից հենց ուժեղ քաշեմ ու վազեմ։ 1, 2, 3։ Давай, давай, ուժ տուր, ուժ տուր։ Ուժ տուր, ուժ տուր։ Մեջքս տրակավ։ Դες պարկինգի տակ էի քաշում։ Կամ դու էլ էիր պարկինգի տակ քաշում։ Չէ՞։ Давай։ 1, 2, 3, գնաց։ Ոնց է ճիշտ, սենց քաշեմ, թե մեջքով։ Մեջքով, մեջքով։ Օրի շիշ ծանր, Աստծո, Սարա։ Աստծո, ես այսքան ժամանակ գազ եմ տվել մենակ։ Արի։ Դավայ, քիչ մնաց։ Արի, ֆու։ Քիչ մնա, էներգիաս պրծա։ Դավայ, քիչ մնաց, քիչ մնաց։ Արա, ոտերս չի աշխատում, արա։ Քիչ մնաց։ Հայ, հենց հիմա բաժանորդագրում եք մեր YouTube-յան ալիքին։ Գնա, գնա, Թե հավատում եք, որ ես կրել եմ։ Գնա։ 3, 2, 1։ Ինչքան, ինչքան։ 46։ 46, 5 վայրկյան։ Հիմա իմ վիճակը տենալով, ես ուզում եմ պատկասեմ։ Դու ո՞նց ես 5 հատ ավտո քաշում, իմ ախպեր։ Իմ ուժերին հավատալով։ Բացի սրանից հետո մի հոգի ունես, ով որ քո ուժերին միշտ հավատում է, ու հաջորդ ռեկորդը երբ հասա, գամ նայեմ։ Դե չենք պլանավորել։ Չեք պլանավորել։ Ոչ։ Հենց պլանավորեք, ինձ կասեք, Այո։ որ գամ նայեմ, սովորեմ։ Այո։ Ամբողջ անկեղծությամբ եմ ասում, ինչքան ուժ ունեի, այդքանով տրամադրվել եմ, ու ինչքան ուժ ունեի, այդքանը ներդրել եմ։ Այն որ մի գրամ, սենց ասած, չեմ ասի, ինքը 10 տարեկան է, ես 22 թոկերի։ Վատ եք, այսօր եկել է հաղթանակի հետևից, բայց բրատս, ես հաղթել եմ, գիտես ինչով, որ քեզ եմ կռվել, ուրիշի չեմ կռվել։ Բաժանորդագրվեք նաև իմ YouTube-յան ալիքին, որի հղումը, ընկերներ, գտնում է նկարագրությունների բաժնում։ Այս տղեն չարչարվում է համ իր լավ ապագայի, համ էլ ձեր համար։ Իսկ իրան խրախուսելու համար ընդամենը պետք է մտնեք այն հղումը, որը գտնում է նկարագրությունների բաժնում, բաժանորդագրվեք իր ալիքին։ Ու լավ փորձ եկեք, դուք կարաք քաշեք։ Արի դամս։